Բարև ձեզ, ես հետ է Անժելա Տորմասյանն, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի YouTube-յան էջում և այլ էջերում ևս։ Իմ հյուրն է Հանրապետական կուսակցության փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը։ Բարև ձեզ, պարոն Շարմազանով, շնորհակալություն, որ ընդունեցիք իմ հրավերը։ Ես ճիշտն ասած, երբ որ այս անձի մասին է խոսքը, շատ դժվարանում եմ, չգիտեմ որտեղից սկսել ինչ ասել, որովհետև Նիկոլը մենք վաղուց արդեն այդպես ենք, իրեն դիմում շարունակում է իր այցերը և հանդիպումները և իրար հետևից անում է զարուրելի հայտարարություններ։ Ես չգիտեմ, արժի մեջ բերում անել, թե պարոն Շարմազանով դուք հերթով դրանց կանդրադառնաք և երկրի թիվ 1 ավանտյուրիստը նորից թիրախավորում է նախկիններին, հանրապետականներին և ստախոսությունների տոպրակը նորից բացել է։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ հրավերի համար, ողջունում եմ հեռուստադիտողներին, ում համար Նիկոլ, ում համար Հողատու և Կապիտուլյանտ, իսկ ում համար դավաճան և դավադիր։ Ակնհայտ է, որ այդ անձնավորությունը այսօր իրականացնում է թուրք-ադրբեջանական տանդեմի քաղաքական շահերը, նա սպասարկում է այդ շահերը և ոչ երբեք հայկական շահերը, և դրա վառ ապացույցը նրա հերթական տգետ, անհեթեթ և հակահայկական հայտարարություններն են։ Տեսեք, մարդը կանգնում է և ասում է նոր էլի կես խաղաղասիրության կոչեր անելով, թշնամության մասին խոսելով, ինչու ենք մենք նրանց թշնամի համարում, իրանք մեզ թշնամի համարում, մի օր դրան վերջ պետք է տրվի, ու դա ասում է մարդ, որը իբր թե եղել է գերագույն գլխավոր հրամանատար, իր ասելով, մի պատերազմի ժամանակ, որտեղ 5000 հայ եղբայր ու երեխա է զոհվել Թուրքի ձեռից, 5000 մինիմում, այո, որտեղ 10000 քառակուսի կիլոմետր հայերենիք է հանձնվել թշնամուն, որտեղ GPS-ով հայերենիք է հանձնվում, որտեղ այսօր թուրքերը եւ ադրբեջանցիները շարունակում են սպառնալ հայ ժողովրդին եւ Հայաստանի անվտանգությանը։ Եվ ոչ բարով հարաբերությունների հանձնաժողովի նախագահի տեղակալը միանգամից պաշտոնական անկառավ ողջունում է։ Շատ հստակ ակնհայտ է, որ Հայաստանում արդեն շուրջ 3 տարի է սրա գլխավորությամբ տեղի ունենում հայկականության դեմ ոչ թե արշավ, այլ պատերազմ։ Հիմա գանք հաջորդ հարցի, որ դուք ասում եք, ես չգիտեմ իմաստ ունի սրան արձագանքել։ Իմաստ ունի, որովհետև ինքը շարունակելու է ուղեղների լվացմամբ զբաղվել, վստահ է, չէ՞։ Իրան իմաստ ունի, բայց հասարակության համար, այո, տեսեք։ Մարդ այնքան լկտի է, որ գնում է, կանգնում է ժողովրդի առջև ու ասում է, այդքան զոհերը եղան նրա համար, որ մենք այսօր Ալիևն ասի Ղարաբաղի հարցը լուծված է, մենք էլ ասենք չէ լուծված չի։ Սա անբարոյականության վերջին աշխարհն է, հասկանում եք, Ալիևը այսօր ասպասյունիկն էլ է, վաղն է Երևան, ասիկը որպեսզի վաղը չասի մի քանի տասնյակ հազար զոհ դրա համար է ասելու։ Գիտեք, հասկանում եք, սա անբարոյականության, լկտիության, հակահայկական, ես չգիտեմ ինչ բառ գտնեմ, էլի։ Սա հիմարությունը, անհետեթությունը ու այս ձևի մարդուն հանդուրժել, աղու հացով դիմավորել։ 100 տարի առաջ էլ էին աղու հացով դիմավորում, այսօր ով այդ երեխեքին ուղարկում է սրան աղու հացով դիմավորելու, պետք է շատ լավ գիտակցեն, որ նրանք աղու հացով դիմավորում են Էրդողանի ու Ալիևի շահերը սպասարկող անձին։ Սա խայտառակությունն է։ Տեսեք, կանգնում ասում է Սու-30-ը մենք ձեռք բերեցինք, բայց հրթիռները չկարողացանք ձեռք բերել։ Իր հիշողությունը որ կարճ է, ինքը գիտի ժողովրդի հիշողությունն էլ է կարճ, կամ իր քաղաքական օպոնենտների։ Ու այ խելոք։ Հուլիսին դու ես հայտարարել, որ Սու-30-ը մարտական խոցում կատարել, ճշգրիտ։ Սու-30-ի դու էր մտել սելֆի անում, լայքեր անում, այդ 130 միլիոն դոլարը այս մարդկանց հարկերից վերցրեցիր քո միած սելֆի անելու համար, սելֆի տարեցիր, PR-ը տարեցիր, հիմա կանգնում ես, ասում ես Սու-30-ը վայ կներեք ժողովրդյան չհասցրեցի, կամ ինչ ներկա նախկին ես անում այդ տղա։
Եթե ներկա նախկին անելույսի նկատի ունես մեծ հանրապետականներից կամ թեկուզ նախկին բոլոր իշխանություններին, նախկինում եղել է երատո, որը դու վեր ես ասել սկի եւ էրատո ջոկատի, նախկինում եղել է հայկական Շուշի, որը այսօր դու սարքել ես Ալիևի եւ Մեհրիբանի թեյախմարան, նախկինում եղել է Հադրուտ, որը հայկական, որը այսօր վեր է ասվել եւ դարձել է Նովրուզի կամ ադրբեջանական այլ ազգային տոների միջավայր։ Բայց գումեք Արցախը հանձնելուց հետո տականքը ոտքել չի դնում այդ հող։ Տականքը ոտքի չի դնում այդ հող, բայց տականքը շարունակում է իր սև գործը։ Ես Այն մյուս տականքի հետ Արցախի նախագահի։ Գիտեք, Նժդեհն ասում էր, որ Թուրքից ավելի վատ մեր մեջի տականքն է։ Եվ պատմությունը կրկնվում է։ Ես միշտ ինձ հարց եմ տվել, էլի 100 տարի առաջ ոնց era, որ մենք առանց պատերազմի, առանց կռվի Կարսը հանձնեցինք, եւ Կարսը ունեինք շատ լուրջ պաշար։ 100 տարի հետո տեղի ունեցավ նույն բանը։ Սարդարապատ ասելով Շուշի հանձնեցին, Հադրութ հանձնեցին։ Բայց Սարդարապատը իր ասում, քո բանակի մեծ մասը չես զորակոչել, բանը ես տարել։ Էրատը ջոկատներ էր տանում, կանգնում անամոթաբար խոսում բանակցային process-ից, այս սուտ ասա, ամբողջ աշխարհը տեսել է, որ դու սուտ ես խոսում, ես Անժելա ջան, հոկտեմբերի 19-ին, արդեն իր հետ երկրորդ հանդիպմանը, սա առաջի անգամ եմ հրապարակում, ես իրեն ուղիղ հարց եմ տվել, ասեմ պարոն Փաշինյան, սեպտեմբերի 27-ից մինչև հոկտեմբերի 19-ը, Քեզ մինչև առ այսօր, քեզ ինչ է առաջարկվել, ինքը ասել է պարոն Շարմազանով 5+2, դե ես ասեցի, չէ, ասում եմ, խոսքը մինչև այդ չի, պատերազմի ընթացքում արդեն ձեզ ինչ է առաջարկվել, եւ ինքը բոլոր մարդկանց մոտ, այնտեղ 10-ից ավելի կուսակցությունների ղեկավարներ են եղել եւ նույն կառույցներ, ասես որ իրեն առաջարկվել է միայն 5+2-ը։ Բայց Շուշին որտեղ բուսնեց, Հադրութը, Թալիշը, Մադաղիսը, այդ 5000-ից ավել զոհը։ Դա էլ եղբորը նվեր էր։ Բայց այդ որտեղից եղավ։ Ճողակ ես հանրությանը ժողովրդին պետքա բացատրել, երբ որ բարեկամության մասին են խոսում։ Երբ որ հիմա վիդեո բաները, ձայնագրությունները հա հայտնվել է, որտեղ խոզերը գնում են եւ զվարճանում են ադրբեջանցիք, այդ խոզերին ասում են Նիկոլ, չգիտեմ, Փաշա եւ այլն զվարճանում են։ Ալիևը հրապարակային զվարճանում է, հա, զվարճանում է, հայոյում է հա ամբողջ աշխարհի առջև այսպես ճակատավոր սալկացնում է մեր վարչապետին։ Ու այսպես կարելի է Մենք վարչապետ չունենք, մենք ունենք։ Այսպես հրապարակը շարունակում, այս մարդը շարունակում ասել մենք իրանց հետ բարեկամական բան։ Մարդը ասում է գերիները վերադարձել են, չէ, գերիներից ովքեր որ եկել են կամ գերիների խոսում են, որ ինչ լկանքների են ենթարկում մեր գերիներին։ Առասարակ իր տիկնոջ հետ երբ իրանց ննջարանի պատին պիտի խփեն մարալի աչքերը, մարալի դեմքը ու հասկանան էլ ինչա կան։ Ու այս ամեն ինչից հետո այս տհասները խոսում են, ես չգիտեմ, ասենք ոնց են պատկերացնում այդ բարեկամությունը, հարազատությունը, ինչ է թուրքերի ներկայացը կամ ինչ որ մարդիկ կան դեռ ինչ որ երազներում լոլիկի, քրչուփալասի, չգիտեմ ինչի տակ է մնացել։ Տեսեք։ Հիմա Հայաստանում տեղում շատ վտանգավոր բան։ Ժողովուրդ ասելով, մարդկանց ուղիղը բթացնելով գնում է Հայաստանի թուրքական վիլայեթի վերացման գործընթաց։ Շատ ուղիղ եմ ասում։ Ապրիլի 24-ին ես գրեթե համոզված եմ, որ սա Աստված անի մինչև ապրիլի 24-ը սա չլինի, բայց սրանց ծրագիրն է, ցեղասպանության միջազգային ճանաչումից, հայկական դատից, մեր ազգային դեպքերից հրաժարվելն է։ Երկրորդը, տեսեք 3 տարի շարունակ Ալիևը սրան աշխարհի հայհոյանքը։ Դու էլ հայհոյանք ա տվել, LLS-ին ստորացրել է, կոշիկները պատճել, ինչ ասես արել է։ Մի հատ է տայել է Մոսկվա, վզից բռնատ ասել է ստուղտը պետք է ստորագրես, սա մի թթու խոսք չի ասում։ Մի թթու խոսք։ Ես ինչ պետք է մտածեմ։ Կամ Ալիևը սրան վրա կամպրամատ ունի, կամ սա Ալիևի պատվերն է կատարում, կամ ես չգիտեմ առել է, լավ, ինչի չի խոսում։ Կամ էլ ինքը գիտակցաբար պաշտպանում է Թուրքիայի ու Ադրբեջանի շահերը։ Փոխարեն 3 տարի շարունակ ում դեմ է խոսում, Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան, Յուրի Խաչատուրովը, Սեյան Օհանյան, ինչքան ազգային գործիչ կա, դաշնակցություն, հանրապետական։ Դա հասկանալ, իրեն պատասխան պետք է թե իրեն դասել, չգիտեմ, գերի թուրքերի շարքը կամ ինչ-որ մարդիկ իր խմբին ու փակել իրաց թեման։ Գիտեք ինչ կա, մենք իրանց թեման կարող ենք փակել միայն այն ժամանակ, երբ որ լինի հայկական Նյուրնբերգը։
որևէ մեկի մտքով չանցնի, որ հայկական Նյուրնբերգ չի լինելու։ Այսօր պոպուլիստի նման ներողություն, որ ասում է, ինձ պատի տակ, եթե ժողովուրդը որոշի, ինձ կգնդակահարեք, բան է ձևական է լացակումած բաներ թարգի։ Նախ ժողովուրդ չի որոշում, դատարանն է որոշում, Հայաստանում մահապատիժ չկա։ Բայց ինչի՞ որ թող մի բան է սրտով լինի։ Նյուրնբերգ ինչի, իր սրտով եղել է, էլի։ Պատիտակ, ասում պատիտակ ուզում։ Չէ, ինքը մեծ կենթանի է պետք, ինքը մեծ կենթանի է պետք, հայ ժողովրդին ավելի ճիշտ, առողջ եւ կենթանի ու կազդուրված ու լավ փաստաբանով է պետք, որ լինի դատավարություն եւ ինքը տեղը տեղին պատմի ինչ ա եղել, ոնց ա եղել ու ինչի ա դա արել։ Ես կրկնում եմ, երբ որ պարզ դարձավ, որ սա չի համաձայնել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի պատերազմը կանգնեցնելու առաջարկին, երբ այդ ժամանակ ընդամենը հարավում մի շարք շատ աննշան շրջաններ, այս Պուտինի ասելով աննշան շատ քիչ հողեր էինք տալի, եւ մենք այդ ժամանակ դեռ այս զոհերի նույնիսկ կեսը չունեինք, եւ Շուշին ու Հադրութը մնում էին մեզ, սա չկանգնեցրեց այդ պատերազմը։ Ես ինչ պետք է մտածեմ։ Հասա դավաճանություն չի։ Նոյեմբերի 9-ի ստորագրումից հետո մենք ինչքան զոհեր ունենք նոր, ինչքան գերիներ ունենք, ինչքան տարածքներ ունենք տված այդ Արցախում, GPS-ում հայերենիք ունենք Հայաստանում տված, Սյունիքում 21 կիլոմետր, ամբողջ աշխարհում գրում է։ Տեսեք, գործը հասել է նրան, այս մարդը ասում է գնանք ընտրությունը որոշի։ Լսի այգեր, պետության ղեկավարը, գործադիրի ղեկավարը ինչի համար է, գործադիրի ղեկավարը պետության անվտանգությունն ապահովելու համար է։ Եթե քո գործընկերը, թեկուզ թշնամի պետության, քեզ բանի տեղ չի դնում, դու ասում ես գերիներ կան, նա ասում է ես գերի չունեմ։ Նրանք տերորիստներ են, ահաբեկիչներ են։ Դու այդ խնդիրը չես կարողանում լուծել։ Նրան երեսին թքում են ասում անձրև է գալի։ Ես չգիտեմ ինձ արդեն հաճելի չի նման բառապաշարով խոսալը, բայց ես արդեն չգիտեմ ոնց խոսեմ, որովհետև խնդիրը գնում է հայրենիքի փրկության, դավաճանության մասին։ Եվ այսօր կանգնել եւ լկտիաբար խոսել արտահերթ ընտրությունների հունիսի 20 օրեք նշանակում։ Դու ով ես որ ընտրության օր նշանակես։ Դու ով ես։ Դու այդ իրավունքը ունես։ Մի հատ Facebook-յան գրառումով։ Ես կարծում եմ, որ բոլոր ընդդիմադիր ուժերը, բոլոր ընդդիմադիր քաղաքացիները, դա ընդդիմադիրը չէ, ազգային մտածելակերպ ունեցող քաղաքացիները պետք է ունենան մեկ օրակարգ։ Ամեն ինչ անեն օրենքի սահմաններում բնականաբար, օրենքը մեզ թույլ է տալի դա։ Որ սա օր առաջ հեռանա։ Մեր օրակարգը չպետք է փոխվի։ Մեր օրակարգը պետք է մնա հեռացում եւ հրաժարական։ Որովհետեւ այս մարդը լավ էլ ինչ պետք է անի։ Էլ ինչ պետք է անի։ Շուշին տվեց, Հադրութը տվեց, 5000 զոհ տվեց, գնում է դերասանություն անում։ Ես չեմ տեսել դահիճը գնա զոհի գերեզմանին։ Դու ինքն է պատճառը, ես ոնց ասեմ։ Ինքը բերել է պատերազմ, ինքն է բերել այդ պատերազմը, իր անհեռատես, սխալ, հակահայկական քաղաքականությամբ, մերժելով Մադրիդյան սկզբունքները, մերժելով Վիեննա, Սանկտ Պետերբուրգ, Ժնևը։ Պետք է պատասխանել, թե պետք է ասենք փակել ավանտյուրիստի բերանը, որ այլևս չհամարցակի։ Ես իրեն պատասխանել եմ հոկտեմբերի 12-ին նաև։ Ես իրեն հոկտեմբերի 12-ին կառավարությունում արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպմանը պատասխանել եմ ու ասել եմ, որ այս պատերազմի պատճառը դու ես։ Քո հիմար քայլերն են հանգեցրել սրան։ Եվ ասում եմ Հայաստանը, Արցախը Հայաստանը եղավ եւ այդպես շարունակ։ Որ Մադրիդյան սկզբունքներից հրաժարվեցիր, որ Արցախի հերոսներին դատապարտեցիր, որ Դուշանբեի լիֆտում անհասկանալի գործողություններ էր անում, պայմանավորություններ էր ձեռք բերում Ալիևի հետ, որ նույն Ալիևին կառուցողական էր անվանում։ Ես էի Ալիևին կառուցողական անվանում, թե ինքը։ Որ ասում են նախկին, արա նախկինը պատերազմ է հաղթել։ Նախկինը քեզ ժառանգել է, ազատ անդախ Արցախ, Շուշի, որտեղ դու Քոչարի ես ապարում, դե հիմա գնա Քոչարի ապարի, կարող ես։ Եկեղեցիները պղծում է, հողը պղծում է, մարդկանց Իրեք, ես սպանում Ալիև, այս ամեն ինչը շարունակում է։ Այս մարդը Անժելա ջան, տեսեք։ հասկանալի է տրամաբանությունը։ Ես ասեցի։ Բարեկամանանք,
Ալիևի Ադրբեջանի Թուրքիայի Կամ այս մարդը ունի շատ լուրջ պրոբլեմ ընկալումների հետ, Ինչպես արդեն իրականության հետ, սկսել է ՀԱԿ-ը, խոսել Լևոն Տեր-Պետրոսյանը, կամ ինքը ուղիղ պաշտպանում է թուրք-ադրբեջանական շահերը։ Ու երրորդը ո՞րն է։ Երրորդը ո՞րն է։ Այսինքն ինքը բանա մտնում է մարդկանց հետ խոսում է, այնպես է խոսում, մի պատ մենք երազել ենք թշնամություն անենք։ Բայց թշնամությունը ինչ արդյունքում առաջացել։ Որ Թուրքիան չի ցանկացել, որ այստեղ ապրի հայ ժողովուրդը, մեր հայրենիքում, մեր բնորանում ցեղասպանել են։ Նույնը արել է Ադրբեջանը, Կովկասյան թաթարները, Բաքվի ջարդերը, Շուշիի ջարդերը սկզբում 1905 թվականին, 1919-20 թվականին։ Հետո 88 թվականին որ տվել է, հա, Արցախը հիմա պիտի Սյունիքի միջանցքը, հա, բացվի աշխարհ ու տրամադրվի թուրքերին, ստանանք զարգանալու եւ ապրելու լավ, այսպես է իր տրամաբանությունը։ Տանք նաեւ Սյունիքը եւ ունենանք ապրելու լավ հնարավորություն։ Միգուցե եթե ինքը առաջնորդվում է 1986 բառից համար անասունի տրամաբանությամբ կանաչ խոտ մաքուրոտ, հայ ժողովուրդը ունի գենետիկ հիշողություն, հայ ժողովուրդը ունի արժանապատվություն, հայ ժողովուրդը ունի պատասխանատվություն անցյալի եւ իր արժեքային համակարգի եւ նաեւ ապագայի նկատմամբ։ Եվ կրկնում եմ, այս սրա խունտայի մնալ իշխանության, դա ծրագիր է։ Դա հանգեցնելու է Հայաստանի թուրքական վիլայեթի վերացման։ Աստորեն իր տրամաբանությամբ այդքան զոհերը 7-8000 զոհ, 15000 գերի Շուշիի հանձնում, Արցախի հանձնում, այս ինչ որ իմաստով բարեբերություն էր, էլի, որտեղ զարգացման հնարավորություն է տալիս, ասենք այդ տահասի։ Տեսեք։ Իր տրամաբանությունը այդպես է, պարոն Շարվազանյան։ Այս ամեն ինչը եղավ, այ հիմա տեսեք, արդեն լավ է, ճամփայա բացել, մենք պետք է զարգանանք։ Ապա շրջափակվել։ Ապաշրջափակվել, լավ են կոտորեցին, լավ են տարան հողերը, լավ են անում հիմա այսպես, այ հիմա այս էլ կտան կնվիրենք ու արդեն տեսնենք, հիմա կզարգանանք, արդեն կզարգանանք։ Տեսեք։ Մինչև մեր հասարակության մոտ չլինի գիտակցումը, որ հայրենիքը ոչ թե իր հայացքն է շենքի, այլ հայրենիքը այդ ամեն հող ու թուփն է, մինչև կան մարդիկ, որոնք կարողանում են գնան, ալևի առջև ծնկի եկածին, գիտեք, պարտությունն էլ է մարդու համար, ասա չի պարտվել է, սա տվել է, սա ծնկի է եկել Թուրքիա առաջ, սա իր այս ազգային նսեմացման քաղաքականությունը շարունակում արդարացնել։ Հասկանում եք, մարդ, եթե ամոթ ունենար, ինքը իրան կխփեր։ Հա, բայց բնազդել չի գործում, որովհետև դրան հաջորդիվ, ասենք, իրենք զուգահեռ մորթում են, ստորացնում են, հա, գերիները կամ ուղղայթում են իրենց ձեռքը։ Աստորեն բնազդել չի աշխատում։ Տեսեք, ես ուզում եմ շատ հստակ ասել, այսօր այն քաղաքական գործիչները, այն մարդիկ, ովքեր ձեռի հետ սրան են քննադատում, ձեռի հետ են նախկիններից, նրանք օգուտ սրա խաղն են խաղում։ Գիծը քաշված է, ներկա, նախկին, ապագա չկա, գիծը քաշված է։ Կամ թուրքերը շահերը սպասարկող կապիտուլանտի հետ ես, կամ ազգային շահիդ հետ ես։ Կամ Հայաստանը պետք է լինի, կամ չպետք է լինի։ Գիտեք, եթե Հայաստանը ձևական եղավ, բայց Հայաստանում 100% պակետը ունեցավ թուրքերն ու ադրբեջանցիները, այդ ձևի Հայաստանից պետք չի։ Ոչ մեկին պետք չի։ Իսկ ասես որ պիտի Հայաստան պիտի մնա այդ ժամանակ։ Տեսեք, Ուժան համայնքում Նիկոլը եւս հաստատել է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ գործընկերային հարաբերությունների մտահոգություն հայտնել, որ եթե ինքը հեռանա, երակոմ հայտարարության ապագան կարող է հանգեցնել մեծ աղետի։ Բայց սպառնում է, որ ինքը գնա, նա ուրիշ աղետ է գալու։ Աղետը ինքն է։ Մենք տեսանք, որ երակոմ հայտարարությունից հետո իր մնալը հանգեցրեց աղետի, հանգեցրեց Շուռնուխի մի մասի կորստի, Ղափան-Գորիս ճանապարհի 21 կիլոմետր վերահսկողության կորստի, Սոտքի մի մասի կորստի, GPS-ով հայրենիքի կորստի, Արցախում հողերի կորստի, նոր գերիների, նոր զոհերի, աղետը սա է։ Աղետը սա է։ Եվ ես չեմ հասկանում այն մարդկանց, որ լավ, մեզ ատում եք, ձեր գործ դատեք ջանդամ։ Բայց ես չեմ հասկանում այն մարդկանց, որ գնում են սրան, աղու հացով դիմավորում, հիատ էլ հետ է նկարվում։ Իրոք չեմ հասկանում։ Ում եք դիմավորում, էլի։ Ում եք ասում վարչապետ։ Ավելին, ով ծառայում է սրան, ով ծառայում է սրան։ Ծառայում է թուրք իշայրը սպասարկող է։ Իհարկե տականքության գագաթը մեր տղաները զոհվեցին նրա համար, որ ասեց, երբ Ալիևն ասի Ղարաբաղի հարցը լուծված է, մենք ասենք լուծված չէ։ Դա տականքություն չէ։ Դա, ես չգիտեմ,
նորմավորված լեքսիկան նման բառ չի հորինել, էլի, որ ես նման բան ասեմ։ Ես հասկացում բոլոր մարդիկ հասկանում են, որ ինչի մասին է խոսքը։ Գնում նրա մասին, որ այս մարդը, սա այս էակը թքած ունի հայրենիքի վրա էլ, մարդկանց կյանքի վրա էլ, ինքն է պատերազմել, այս ծրագիր է։ Այսօր էլ կանգնում է խոսում արտահերթ ընտրությունների մասին։ Ինչ արտահերթ ընտրություն։ Դու ով ես որ արտահերթ ընտրություն կազմակերպես։ Դու ով ես որ արտահերթ ընտրություն կազմակերպես։ Բայց այստեղ հնարավոր է դա էլ չանի, այսինքն ավանջուրիստը կարող է հրապարակել նետել, ինչ որ մի բանի ասի, չգիտեմ, կորոնավիրուս կամ էս։ Տեսեք, ինքը այն անձնավորությունն է, այն քաղաքական իբր ճակատավոր գործիչն է, որը իր քաղաքական կենսագրության ընթացքում առաջնորդվել է հակասական հայտարարություններով։ Իհարկե, սա կարող է նաև բլեֆ լիներ, սա կարող է նաև խայս լինել, որ նա գցեց ընդդիմության մեջ, որտեղ ընդդիմության մեջ բացի հանրապետականից եւ դաշնակցությունից, որոնք դու հայնիկի բրկության շարժումն էլ հայտարարեց, որ օրակարգը չի փոխվում, բայց եղան նաև ուժեր, դա իրենց իրավունքն է, որոնք միանգամից հայտարարեցին, որ պատրաստ են արտահերթին, բայց ես կարծում եմ այսօր արտահերթից խոսելը վաղ է, ավելի ես չեմ պատկերացնում սրա գլխավորությամբ ոնց ենք արտահերթի գնալու, ինչա սնայպերներով գնալու, հա։ Սնայպերներով ամեն մարզ գնալուց մի 5000 ոստիկանա տանելու, մի 1000 ասա, մի 20 հոգով սնայպեր։ Մի մարդ էլ կանգնի ասի, մի հատ հարց տասի, ես քո հրաժարականն եմ պահանջում, սնայպերը ճակատից խփի։ Ասում են ընդդիմությունը նախապատրաստում է մեծ փաթեթ դիմելու, հա, իրավական մարմինների հանցագործության Նիկոլ Փաշինյանի կատարած, ասենք, 30 հանցագործություն հետ կապված, դա արդեն այդ փաթեթը նախապատրաստում է, պարոն Շարմազան, այսինքն այսպես ասեմ, հայկական Նյուրնբերգյան դատավարություն Նիկոլ Փաշինյանի դեմ։ Ընդդիմության մի հատված արդեն դատախազություն ինչքան որ ես տեղյակ եմ ուղարկել է նախորդ, Ղազարյանը դրա մասին խոսեց։ Մենք ունենք իրավական հանձնախումբ, իրավաբաններ ավելի հստակ դրա մասին կխոսեն, բայց ես որպես քաղաքական գործիչ, քաղաքական առումով էլ իմ համար ներառված է դավաճանությունը եւ հայկական դեպքեր լինելու է։ Այդ կարգավիճակում Նիկոլ Փաշինյանի հետ չեք պատկերացնում։ Իմ ֆորին համոզմամբ նա արել է այնքան սխալ քայլ եւ պատերազմից առաջ եւ պատերազմից հետո, որի համար պետք է ենթարկվի եւ քաղաքական, եւ բարոյական, եւ իրավական պատասխանատվության։ Եթե փոխվարչապետներից մեկը եթե դուք կմասնակցեք, թե դա քննարկման փուլում է։ Տեսեք, ես ասում եմ, մեր օրակարգը, հանրապետականի օրակարգը հստակ է։ Սրա հրաժարական։ Եվ մենք ասել ենք, մենք պայքարի խրամատը չենք լքելու, մենք 3 տարի միակ քաղաքական ուժն ենք եղել, որ առանց սովորային անջատումների սրա դեմ պայքարել ենք։ Պետք է եղել վերանում ենք եղել, պետք է եղել փողոցում ենք եղել, պետք է եղել փողոց ենք փակել, պետք է եղել ԱԱԾ մեկուսարանում ենք եղել, պետք է եղել ասուլիս ենք տվել, պետք է եղել երթերի ենք եղել, տարբեր ձևաչափով հանրապետականը առաջին օրվանից պայքարում, պետք է եղել դատարանում ենք եղել, բայց եթե մեր կամքից անկախ մենք կանգնենք փաստի առաջ, որ լինելու են ընտրություններ, այդ ժամանակ մենք կքննարկենք։ Այսօր մեր օրակարգը շատ հստակ է։ Պետք է անել ամեն ինչ, պետք է կոնսոլիդացնել եւ կենտրոնացնել, միգուցե վերակազմավորել ընդդիմության ուժերը, սրան օր առաջ հեռացնելու, որովհետեւ սա արդեն քայլ առ քայլ գնում է, հիմա էլ արդեն թշնամությունից է խոսքը։ Ինքը պարզ է, թե եթե Քարոզարշավսկի իրեն ինչպես է պահելու, արդեն պարզ է, հա։ Իսկ մարդ այնքան լկտի լինի։ Ես չեմ ուզում, ես երբեք առաջին նախագահի փաստաբանը չեմ եղել, բայց մարդ այնքան լկտի լինի։ Իրան աճեսրած, իր քաղաքական կնքահորը պատասխան տա։ Անաղաղացի մեկն էլ, ես էլ եմ ասում, ես Տեր-Պետրոսյանին պաշտպանելու ոչ ինքը կարծեմ ինքն էլ կարիք չունի, ես էլ դրա կարիքը չունեմ իր պաշտպանը։ Բայց այս մարդը, որ ասලා իզմեր չունե, միակ ճիշտ բանը, որ ինքը ասել է իր կյանքում, այդ իզմեր չունելն է։ Այդ իզմեր չունենալու մեջ մտնում է սրբություն, այո, չունեմ էլի ալֆա եւ օմեգա, չունեմ կարմիր գծեր։ Իր համար ամեն ինչ հնարավոր է։ Այսօր դաշնակից ես վաղը թշնամի ես, այսօր իրան էսպես է ձեր տալ, նույն բանը, իր կարևոր է, իր համար գլխավոր արժեքը աթոռն է, աթոռը պահելու համար սատանայի հետ կդաշնակցի։ Ջադամ թե հայրիկն էլ չի կործանում, ինչ կլինի, որ վերջում կգնաք ասի, բան ենք, իրանք զոհվեցին, որովհետև որ մենք այսօր ասենք Արցախի խնդիրը լուծված չի։ Դա շիզոֆրենիա է հասկանում, մենք արա 5000 հոգի զոհվել է, որ ասես, որ Նիկոլը կանգնի ասի Արցախի հարցը լուծված չի։
Իսկ վաղը որ Ալիևն ասի Սյունիքը մերն է կամ Երևանը մերն է, քանի 100,000 զոհապար որ դու կանես ասես արեցիք դրա համար։ Հասկանում եք, այս անձնավորության հայտարարությունները դրանք ոչ միայն ծիծաղելի են, զավեշտալի են, անհեթեթ են։ Ամբողջ աշխարհը սրանց ձեռ է առնում։ Ամբողջ աշխարհը։ Մեկ բացեք նայեք ռուսական քաղաքական իստեբլիշմենտը։ Իսկանդերով աչ ու ձախ ապտակեցին, հիմա դառավ Սու 30-ը։ Իսկապես կապ չունի էլի սա ով է, բայց ինքը իմ երագույնի տակ է խոսում։ Արտահայտ ընտրությունները Հայաստանում օտար երկրի հատուկ ծառայությունների հերթական պրովոկացիան են։ Սեմյոն Բաղդասարյանը այսպիսի կարծիք է, ձեզ համար հասկանալի է ինչու որոշ քաղաքական ուժեր հայտ ընդունեցին։ Ես փորձել եմ լսել իրենց կամ չգիտեմ հասկանալ, ասում են մենք այս 4-5 ամիսը ցույց տվեց, որ այլ ճանապարհ չկա, իսկապես չկա այլ ճանապարհ Հողատու Դավաճան սրիկատական։ Ինչ-որ Հայաստանում ես կարծում եմ քիչ թե շատ քաղաքականությանը մոտ գործիչ չունի իլյուզիաներ, որ սրա կազմակերպած ընտրությունները լինելու են արդար։ Այո, եւ մյուս տեսակետներ կա, եթե մարդը կեղծելով մարդկանց տարավա։ Երրաբլու, 44 օր խաբեց։ Տվեց հիմա չգիտեմ, Սյունիքը այցել դեռ չսկսած արդեն կեղծում է, մեկ ասում է սուկա, մեկ չկա, մեկ ասում է այսքան զոհ ունենք։ Այո, մեկ ասում է Իսկանդերը 10%-ով ապայտել, հետո վայ սխալ են զեկուցել։ Մանկապարտեզ, չգիտեմ, ամիսներով սառնարանների մեջ պահել։ Այո, եւ թիվը ամենակարևորը, այո։ Հիմա այդ տեսակետ տեսեք, նա այնքան լկտի է։ Կասկած ունեք, որ ինքը իր համար հասկանում եք ընտրություն կեղծել ինչ է։ Ես ոչ թե կասկածում եմ, ես առաջիններից եմ, որ ասել եմ, որ սա օրոք ընտրությունը դա կեղծարարություն է լինելու։ Կեղծարարություն։ Եթե այս մարդը վահաններով, ԱԱԾ սպաներով, սնայպերներով, նահատակների մայրերի վրայով անցնելով մտնում է Եռաբլուր։ Այդ ընտրության համար ամեն ինչ անելու է։ Ընտրությունը սրա կողմից քաղաքացիական նոր բախումների փորձ են լինելու, սակայն նրան մնացել է այդ մի բանը։ Միգուցե պատվերը ստացել է, որպեսզի Հայաստանում քաղաքացիական բախում։ Տեսեք, ընդդիմությունը ամեն ինչ արել է այս 4 ամսվա ընթացքում, որ չտանի բախումների։ Դրա համար մեզ աշխարհի քննադատել են։ Իսկ սկսած, ինչ ասեն դուք էլ գործ չեք անում, միայն խոսում եք, ես չեք անում։ Միտինգ ինչի համար է անում, որ ասեն միտինգ եք անում, գերիները չեն կարողանում վերել։ Ասենք այդ տականքին այդ հարցը ինչի հրապարակային չեք ուղում։ Ինչի համար է։ Ես ուզում հասկանալ, էլի իր շանտաժիստի, ավանտյուրիստի լեզվով ինչի չեք խոսում իր հետ։ Որտեղ կարծես թե այլ լեզու ինքը չունի, այլ լեզու, միայն այդ լեզուն է ինքը բանեցնում, կիրառում, օգտագործում։ Անբարոյականի հետ ես չեմ կարող, էլի անբարոյականությամբ չեմ պատասխանում, սա իմ կարծիքն է։ Ես հետո ես ինչքան էլ ինձ չարչարվեմ, չեմ կարող այդքան պլինտուսից ներքև իջնեմ ու չեմ կարող այդքան կոնֆորմիստ լինեմ ու այդքան անսկզբունք լինեմ։ Ես չեմ կարող մի զոհի թեկուզ պատճառել ու գնամ մարդ աչքերին նայեմ, ասեմ դա եղել է նրա համար, որ այսօր ես ասեմ Արցախը, հասկանում եք, մարդ պետք է անցալը պատասխանի։ Շարունակում է ձեր շանտաժի ենթարկել, ամեն ինչ բարդել ձեզ վրա, չէ՞։ Գլուխը պատով է տալի, կներեք, էլի ինչը բարդել մեր վրա։ Գլուխը պատով է Հայ տալի։ թուրքականը դուք եք սկսել, Հայ թուրքականը մենք ենք սկսել, հիմա հերթով պատասխանեմ։ Ամեն ինչ սկսվել է ձեզնից։ Ուրեմն Ամեն ինչ տեսեք։ սկսվել է ձեզնից, բայց Հանձնելա ինքը։ Զրո կետը իր թիվն է։ Ինքը չէր ասում, ես սկսում եմ իմ զրոյական կետից, իմ սեփական կետից, ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, ես չէի ասում, չէ՞, ինքն էր ասում։ Այսինքն սեփական կետից սկսելը, զրոյական կետից սկսելը նշանակում է, այն ինչ նախկինում եղել է, ես դա չեմ օգտագործում, ընկեր, ես Նիկոլն եմ, ես ինչ եք ասում, ես գնացի։ Երկրորդը ինքը չէր ասում Ալիևը կառուցողական է, ես էի ասում, պատերազմից 3 ամիս առաջ այս մարդը կանգնում ասում Ալիևը կառուցողական է։ Հետո կանգնում ասում Ալիևը պահանջում էր 7 շրջան։ Տեղը ոչի բան չէր ուզում։ Հիմա կառուցողական է, թե կառուցողական չի։ Ինքը չի խաբել ժողովրդին 2.5 տարի ասում էր բանակցություն չկա։ Հետո Լավրովից իմացան, որ բանակցություն կա։ Ինքը չէ խաբում Հայաստանի նախկին իշխանությունները, ասինքն մենք բանակցել ենք միայն հողերը տալը, որ Պապովը ապտակեց, ասեց այդ տղան չէ ստում։ Պապովը Ռուսաստանցի համանախագահը ապտակեց, ասեց քննարկվել է ոչ թե տարածքների հանձնում, այլ նախ եւ առաջ կարգավիճակը։ Ալիևը չէ լալա առաջ բողոքում։ Այս նոր, որ Հայաստանի նախկին իշխանությունները անկախության հարց էին առաջ քաշում, անկախության հարց։ Եվ հրաժարվում էին հանձնել Քարվաճարը եւ Լաչինը։ Դու Քարվաճարն էլ է հանձնել, Լաչինն էլ է հանձնել։
5,000-ից ավել զողնել է տվել, Շուշին ու հաջորդնել, դատիվանքներ տվել է սրանց։ Ու հիմա սա է խոսում։ Ես էի սու 30-ի մեջ նստում, ինձ դրել Վալերի Չկալովի տեղը։ Իրանք դրել Չկալովի տեղը, սու 30-ի մեջ նստել է հիմա իրանք չեն պաշտոնապես Facebook-յան գրառումները կան, չէ, սկրինշոթերը կան։ Պաշտոնապես ինքը չէր գրում, սու 30-ը այսօր իրականացվեց մարտական խոցում, ճշգրտությամբ 100%։ Երեք գնում է ժողովրդին ասում է, գիտեք ինչ կա, ես չհասցրեցինք առնենք։ Ասում եք դուք ինքնացումներ եք ձեռք Ուրեմն մենք այն ինչ որ ձեռք ենք բերել, մեր օրոք մենք հաղթել ենք։ 16 թվականին պատերազմ ա եղել։ Ստեփանակերտի վրա մի հատ հերթիր չի ընկել։ Իսկ նրանք ովքեր որ հորջորջում էին, որ Ստեփանակերտի օդը պաշտպանված է, Ստեփանակերտը ավիրվեց կիսով չափ այդ հերթիրներից։ Մեր օրոք ինչ որ եղել է, պատերազմական տեխնիկա։ Մենք դրա հակադեպը ունեցել ենք ու դրա համար 4-րդ օրը, ինչպես գեներալ գնդապետ Խաչատուրովն է ասում, ադրբեջանցիները գնացին եւ խնդրեցին, աղերսեցին Գերասիմովից զինադադար։ Եվ Խաչատուրովը իր ասում է, չէ, որ ինքը դեռ հաղթանակած էր։ 16 թվականին ես որպես պետության ներկայացուցիչ, երբ որ հանդիպում էի Ասադովի հետ, ես ինձ հաղթանակած եմ զգում, ու իմ ելույթներն էլ են տենց։ 80 երկրի ղեկավարների ներկայության պարլամենտի։ Դրանից հետո ես Թուրքիայում եւ Ասադովի եւ Իլդիրիմի ներկայությամբ խոսել եմ ցեղասպանությունից։ Հենց Թուրքիայում խոսել եմ, որ Արցախը պետք է լինի անկախ։ Սրանք կարա խոսեն։ Սրանք գնում են Մոսկվա, Ալիևը թուղթը ճղում է, ասում է դավայ հələ մի հատ կենացս խմի։ Իսկ իր օրոք Բայակտար ադրբեջանական բանակ մտել է 20 թվականին։ Թող ելակ քիչ առներ, թող սուտի շոուներ քիչ աներ, ինչ որ առաջարկում էին իրեն եւ գլխավոր շտաբը Մովսես Հակոբյանն է դրա մասին խոսել եւ ազգային անվտանգության ծառայությունը, թող դա առներ, թող պանցիրներ առներ։ Կամ էլ չխաբեն ժողովրդին։ Պարոն Շարմազան, մարտի 1-ը շահարկելով ողջ երկիրը պատանդ դարձրեց մարտի 1-ին ու կարողացավ իդեմս իրեն Թուրքին բերել, ասենք Հայաստան։ Հիմա այս մարտը այսքան ավերածություն սպանդես ամեն ինչ հետո 5 ամիս է շարունակվում մնալ, ընդդիմությունը չի կարողանում։ Բայց մարտի, տեսեք, բայց մարտի 1-ն է Կոստայանի գործը հիշում եք, էլ Ինտերպոլը։ Ինտերպոլը Կոստայանին համարեց քաղաքական բանտարկել, քաղաքական հետապնդվող։ Ասիկա սա միայն Կոստայանը չի, չէ՞։ Եթե Ինտերպոլը այդ գործով Կոստայանին համարում է քաղաքական հետապնդվող, նշանակում է այդ գործվող բոլորը Ռոբերտ Քոչարյանից սկսած միջազգային կառույցը Ինտերպոլի նման ընդունում է, որ նրանք քաղաքական հետապնդման են։ Ժուրիստը կարողացավ 10 տարի երկիրը պատանդի մեջ պահել, այդ իր մարտի 1-ով հետո Թուրքին Նաշելաջան, ինքը ոչ առաջի պատմությանը չի ստացում։ Ինքը ոչ առաջի ավանցուրիստ ա եղել պատմության ընթացքում։ Կոլա Դերենցոյից սկսած ավանցուրիստները առաջացել են, ոչ էլ վերջինն ա լինելու։ Ես չեմ կարող ասել, միգուցե ընդդիմությունը ավելի Ինչ է, ձեր սահմանադրական այլերով չեք արդեն հոգնեցնում, հա, սահմանադրական ճանապարհով բանի, Թշնամու, Թուրքի, Դավաճանի, չգիտեմ, Սպանդի տարած մարդիկ տեսեք, խոսել սահմանադրական լեզվով, սահմանադրական ճանապարհով։ Միշտ հեցի հայտարարությունը, որ գնում եք արտահայտության, մասնագետները այստեղ հաստատեն բուրը, որ այդ կետում ինքը արդեն իսկ մի 10 հակասահմանադրական քայլ է արել։ Բայց ինքը մինչև էլ հակասահմանադրական քայլ արել։ Չի դատաների շրջապատում հակասահմանադրական, չէ՞։ Ազգային ժողովի բաշխարումը հակասահմանադրական։ Հետևաբար իր հետ խոսել սահմանադրական լեզվով, քաղաքակիրթ լեզվով։ Ոչ, ես այստեղ չեմ կարծում քաղաքակիրթ, ինչքան էլ փորձել եմ, քաղաքակիրթ լեզվով չեմ փորձել խոսել։ Ես իր հետ խոսում եմ այն լեզվով, ինչին ինքը արժանի է, սա մեկ։ Բայց մենք իր մասին չենք մտածում, մենք մեր երկրի մասին ենք։ Հա, երկրի մասին մտածել։ Ես կարծում եմ, որ թուրքական ծրագիր է, որ Հայաստանում լինեն բախումներ։ Պետք է ամեն ինչ անել, ավելացնել ճնշումը, ստեղծել փակուղային իրավիճակ ու սրանց ստիպել հեռանալ։ Այսինքն շարունակվելու է դա։ Ոչ միայն շարունակվելու է, ես կարծում եմ պետք է նոր ուժով շարունակվի, բայց պետք է, այսինքն հայրենիքը տվել է, մենք պետք է նստենք միայն ասումից անենք։ Ես չեմ կարծում, որ չպետք է շարունակվի, պետք է շարունակվի եւ նոր թափով ու նոր վճռականությամբ։
Այն օրը մեր դաշնակցական ընկերն ասում էր, եթե մնանք միայնակ պայքարելու են, ես էլ իրան երկրորդ եմ։ Եթե հանրապետականն էլ մնա միայնակ, մինչև վերջ պայքարելու է։ Մինչև վերջ։ Բայց դուք ստանում եք հանրային աջակցություն։ Հանրային ինչին ինքը ստանում է հանրային աջակցություն։ Այդ 30-40 հազար մարդիկ, որ հավաքվել են, հանրային աջակցություն չէ։ Հետո սա ընդդիմություն իշխանություն պայքար չի։ Սա դասական պայքար չի ընդդիմություն իշխանություն։ Սա հայրենիքի պայքար է, ես ձեզ ո՞ց բացատրեմ։ Մարդը դավաճանել է մեր պետական շահերին։ Մարդը այսօր չի կարողանում սպասարկել մեր պետական շահը։ Մարդը օրը ցերեկով խաբում է։ Դեռ 1.5 ամիս առաջ առողջապահության նախարարությունը շուրջ 3600 զոհի մասին է խոսում։ Սա լկտիաբար 3 կանգնում ասում է 3200 զոհ ունենք։ Իր համար ինչ տաղ։ Այն ընթացքում որ ամիսը կեսվա ընթացքում հարյուրավոր նոր զոհի պաշտոնապես են արվել։ Խնդիրը պետական դավաճանության մասին է։ Իմ կարծիքով եւ այդ իմաստով հանրային աջակցությունը որն է պետք է այնքան պայքարենք, պետք է մարդկանց աչքերը բացենք։ Կամ ինչ ենք ուզում էլի, ասիկը մենք սրան աջակցելով կամ որևէ այդ աղուհացը, որ այդ երեխուն ուղարկում են մոտը, ես սա չեմ հասկացել։ Ում մոտ եք աղուհացը ուղարկում էլի։ Արա մեզ ատում եք, չեք սիրում, հազարապատիկ ինձ մի սիրեք։ Հազարապատիկ ատեք։ Բայց դրան մոտ ուղ եք դավաճանի մոտ ուր եք տանում աղուհացով։ Լավ, մենք ինչ մեսիջ ենք տալի մեր հասարակությանը։ Ոնց որ այն ժամանակ ասել ենք 100 տարի առաջ Թուրքին են աղուհացով դիմավորել, հիմա էլ Թուրքին բանին շահերը պաշտպանողին եք աղուհացով դիմավորում, որ մարդ կանգնի ձեռ առնի ձեզ։ Մի տարի առաջ կանգնի ասի Սու-30-ը խոցել եմ ճշգրիտ հրթիռներով, հիմա կանգնի ասի դե չհասրեցի Սու-30-ի հրթիռներն առնեմ, ու ինչ ասի խապի։ Այդ ժողովրդի երեխեքի կյանքի սպանության պատճառը, այդ նահատակության պատճառը ինքը լինի եւ մեղավոր ինքը լինի ու գնակամի ասի, վայ գիտեք ինչ կա ժողովուրդ ջան, ես բա փախնող տղա եմ, ես բա թռնող տղա եմ, ինչ ուզում եք, եթե որոշեք, որ ինձ պետք է սպանեք, ես պատրաստ եմ։ Դու ես պատրաստ արա, երկու շաբաթ բունկերից վախում ես դուրս գաս։ Բա գայ մտնել ժողովրդի մեջ։ Դու ես պատրաստ, որ խաղաղ ցուցարարների վրա սնայպերներ ես դնում։ Դու քո կյանքում ուրիշին ես ասում, փախ քեզնից մեծ փախնող։ Տեսեք, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է հենց նոր այս ինֆորմացիան գնաց այցելել է Պաշտպանության նախարարություն եւ զինված ուժերի բարձրագույն սպայակազմի ներկայացրել զինված ուժերի գլխավոր շտաբի նորանշանակ պետ Արտակ Դավթյանին։ Զինված ուժերի պետի թիկունք հայացք պետք է ունենա վարչապետը բարձրագույն սպայակազմին է ներկայացրել Արտակ Դավթյանին, դրան ի պատասխան Արտակ Դավթյանին գենշտաբի պետ համարելու կառավարության հայտարարության վերաբերյալ քրեական հոդվածներով հաղորդումներ կներկայացնեն դատարան Ունիկ Գասպարյանի փաստաբան։ Հիմա այսպեսի մի, չգիտեմ, հայտարարակ իրավիճակ։ Ես նախ ցավում եմ ու ափսոսում եմ, որ որևէ մեկը դրան պատվի արժանացնում էլի։ Մանավանդ նոյեմբերի 9-ից հետո։ Իսկ մնացածը արդեն դա գլխավոր շտաբի հրամանատարների եւ բանակի խնդիրն է։ Այս հայրենիքը մենակ իմը չի, ձերը չի եւ օպերատորներին ինչու մեր ժողովրդին չի։ Այս հայրենիքը բոլորինն է ու սեղով ինճանում է հայրենիքի համար։ Ու վաղը, երբ որ պատմությունը գրվի, ասվելու ավ իրան ոնց է։ Չէ, վաղվա ժամանակը չկա, այսօր սա նշանակում է, եթե գենշտաբը այսպես գնալու է, ընդունելու է, հանդիպելու է, բաց նշանակում որ պատասխանատվությունը մեծ չափաբաժինը միասին պիտի կիսեն այլևս։ Եթե կանգնում ասում են դավաճան է, սա է 40 հոգի ստորագրում են, հետո գնում են, չգիտեմ, բայց կամ պիտի ապացուցեն, որ դավաճանն է ինքը։ Բոլոր նրանք Նիկոլին հավասար հանցագործություն։ Բոլոր նրանք, ովքեր ծառայում են Նիկոլին, կիսում են նրա հետ պատասխանատվությունը։ Սա մեկ։ Երկրորդը, եթե 40 հոգի ստորագրել են, ասել են, որ ինքը իր հրաժարականը պահանջում է, հիմա ես չեմ հասկանում էլի, ոնց են աշխատում մեկի հետ ու հրաժարականը պահանջում։ Մեկը ճիշտ է գրել, իսկական գժանոց, խելագարանոց, մեկը այնտեղից դատարանը սա է որոշում, դատավորին ձերբակալում է, դատարանը որոշում է, որ Ունիկ Գասպարյանը մնա, այս հոգեկանը ուրիշ հայտարարություն է տարածում, առավոտյան գնում է այդտեղ։ Գժանոց էլ չի, սա չի։ Անժելա ջան, սա գժանոց չի։ Սա կառավարելի քաոս է ու դժբախտաբար կառավարելի ոչ հայաստանյան իշխանությունների կողմից եւ ոչ էլ մեր դաշնակիցների կողմից։ Սա կառավարելի քաոս է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից։ Ու ինչքան ուշ մեր հասարակությունը սա գիտակցի, այնքան Հայաստանը շուտ կվերածվի թուրքական վիլայեթի։
Ինչքան շուտ գիտակցի, ինչպես մեր աղջիկն ասեց, հանրային աջակցությունը առողջ ազգային ուժերը ունենան, այնքան մենք վերջ կտանք այս ապազգային թուրքերի շահերը պաշտպանող իշխանության։ Ես երբ որ ասում եմ թուրքերի շահերը պաշտպանող բան, չմտածեք զուտ էմոցիոնալ գնահատականներ եմ տալիս։ Ես փաստերով եմ խոսում։ Եթե մի մարդ կարողանում է ցեղասպանության տարելիցի նախորդին միակողմանի խոսել թշնամության վերացումից։ Թշնամությունը կվերանա այն ժամանակ, երբ որ թուրքերը ժողովրդականություն չանեն։ Ապրիլի 24-ին էլ մարդիկ չգնան։ Ոչ մի բան պատահական չի։ Ես 18 թվականին դեռևս ասել եմ, որ այս քայլողների դմդմբույի շարժումը երկու բանի մասին է։ Առաջինը ազգային արժեքներն ու Արցախ հակաարցախյան լուծում, ազգային արժեքների դեմ արշավանք եւ հակաարցախյան հայանպաստ լուծում դրա դեմ է, երկրորդը Հայաստանի արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն։ Հիմա այս ներկա նախկին այս հարցերը բրծնեն, եթե բարովքերով իր ծրագիրը կատարվի։ Հաջորդը լելու է Ռուսաստանը։ Ասում են ռուս կա մեղավոր։ Արդեն չարեց, չասեց Իսկանդերը 10%-ով, դա պատահական էր, հակամրեց ներողություն խնդրեց կամ հերքեց գցեց ինչ-որ մեկի վրա, ստիպված էր, որովհետև Դամոկրատիայի գլխի վերևն է։ Ներողություն, եթե դուք ասում եք, որ այս իշխանությունները հստակ ծրագիր են իրականացնում թուրք ադրբեջանի Ես փաստեր եմ ասում։ Եվ փաստեր եք մատնանշում։ Արդյոք 2018 թվականին հեղափոխությունից կամ իշխանափոխությունից առաջ դուք այդ մասին չգիտեիք եւ արդյոք չէիք կարող փաստերով հանրությանը ներկայացնել, որ լինելու է այսպես ու Իսկ դուք հիշում եք մայիսի 1-ին իմ ելույթը, ապրիլի 23-ից սկսած իմ ելույթները լսել եք, այդ նույն հարմությանը ես մայիսի 1-ին որ պարլամենտում ասում էի, որ Նիկոլը չի կարող լինել գերագույն գլխավոր հրամանատար, որ ինքը Արցախյան հարցում չունի որևէ դիրքորոշում ազգային, որ ինքը իզմեր չունի, մայիսի 1-ին եմ ասել, ապրիլի 30-ին երբ որ իրան ասում էի, այդ ոնց է սլնելու ղեկավար, որ ասպես ռուսաց ասպես եվրասիականին դուրս գանք, հապկից դուրս գանք, այսօր արդեն նատորից համար կան ես ասում։ Ինչ եք ասում, դուք չէ, հարությունը։ Գրել եք 3 միլիոն դեմ 55 դավաճանների, դագաղներս էիք հանում, մեկ էլ սև դենտերից էիք գրում Շարմազանով 42։ Ասում էի, բայց այն ժամանակ ձայն բարբարով անապատի էր։ Հիմա էլ եմ ասում։ Ոնց որ այսօր շատերը մոտ եք անում ասում Արի Շարմազանով ջամիադեսի, դու ճիշտ ես մենք սխալվեցինք։ Աստված չանի 3 տարի հետո էլ ասեք դուք ճիշտ եք մենք սխալվեցինք, բայց այդ երկիր չլինի։ Բայց այդ երկիր չլինի։ Ասել եմ։ Հələ բացին նայեք։ Ես զեզակի գործիչներից եմ եղել, որ 10 թվականի ապրիլի 23-ից սկսած ասել են, որ ազգային աղետասրան ընտրել է։ Ինչի դուք գիտեք, ես պաշտոնների առաջարկ չեմ ունեցել, կամ ինչ-որ բաներ չեմ ունեցել։ Ունեցել եմ։ Բայց ես թքացել եմ այդ 30 արտատով պաշտոնների վրա գնալու վրա կամ այլ բաների մասին մտածել։ Ասել եմ, իմ համար չեմ ասել։ Ես իմ ընկերներ, այո, ես մասոխիստ չեմ եղել, նաև այո։ Ինչ ուժ է գալիս վտանգավոր։ Հանրապետական ֆրակցիա Եփլուս Աղվան Վարդանյան։ Մայիսի 1-ի ելույթները նայեք։ Ապրիլի 30-ի ելույթները նայեք։ Ինչ ենք ասել։ Ասել ենք չէ՞ վտանգների մասին։ Ասել ենք չէ՞ որ այս մարդը Վիեննա Սանկտ Պետերբուրգից հրաժարվում է։ Ասել եմ չէ որ Դուշանբեի լիֆտում Ալիևի հետ խաղեր է խաղում։ Ասել եմ չէ Մամեդյարովն ասում է դեռ 19 թվականը, 19 թվականը բեկումնային տարի է լինելու։ Ասում եմ ինչ է գնում 6 ժամ բանակցում։ Հələ հիշեք 19 թվականի իմաստունից է։ Իսկ 19 թվականի փետրվարի 20-ին ես Էդուարդ Շարմազանովս պաշտոնապես պահանջել եմ արդեն սրա հրաժարականը։ Դեռ 19 թվականի փետրվարի 20-ից։ Այսինքն այնպես չի որ չենք ասել։ Կանգնել ասել եմ, այս մարդը ցեղասպանության միջազգային ճանաչումից չի խոսում։ Երբ որ գնում էր ԵԽԽՎ-ում իր դմդմբույի հեղափոխության ցուցահանդեսներ անում, բայց չենք ասել ենք, բա որ դեռ պարլամենտի փոխնախագահի եկեղեցու դեմ սրանք արշավը սկսեցին։ Որ ֆրակցիան եկեղեցու պաշտպանության նախաձեռնություն արել, որ դեմ քվեարկեցին սրանք։ Որ ես կանգնեցի ասի Հայկը հաղթելու աբելին, բայց այդ որտուց եղավ։ Ասել ենք ամեն ինչ։ Պարզապես չէիք լսում։ Շատ լավ, ավարտում ենք, արդեն ամփոփում ենք, պարոն Շարմազան։ Այսպիսի մի ինֆորմացիա է, հա, պատտվում, որ հնարավոր է նախագահները եւ 3 նախագահները, ինչու ոչ նաեւ Արցախի 2 նախագահները միավորվել եւ ինչ-որ հայտարարությամբ հանդես գան, որ հոգեկանի խելագարի կամ երկիրը չգիտեմ, արդեն պետականության կորստի հա դրա արժև են կանգնած եւ շատ կտրուկ ինչ-որ բան հայտարարություն, այդպիսի ինֆորմացիա ունեք թե չէ, հնարավոր համարում եք թե ոչ։ Կարծեմ այդ այդպիսի մի առիթ եղավ, հնարավորություն եղավ, որ 5 նախագահներ հավաքվեցին։ Պատերազմի ժամանակ այո, նոյեմբերի, այսինքն այդ փաստորեն այս պատերազմից հետո չի կանգնում, ավանտյուրիստը շարունակում է, հա, կամ չգիտեմ, ինչը շարունակում է
հանձնել երկիրն ու ամեն ինչ շարունակել, հնարավոր թե հնարավոր չէ։ Հոկտեմբերի կեսերին էր կարծեմ, որ Հայաստանի 3 նախագահները Տեր-Պետրոսյանը, Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը եւ Արցախի երկու նախագահ նախագահները Արկադի Ղուկասյանը եւ Բակո Սահակյանը հանդիպեցին, դա այո պատմական հանդիպում էր։ Ես կարծում եմ, որ Հայաստանը կարիք ունի Նորից, հա, մեկ նրանք անգամ եւ եւս նախագահ։ եւ միասին հանդիպեն եւ միասին գործեն եւ փրկեն Հայաստանը, որովհետեւ այս իրոք այս քաղաքական ավանտյուրիստի, քաղաքական, չգիտեմ էլի ինչ ասեմ, այս բարգետի են գործողությունները տանում են դեպի Հայաստանի գործարան։ Եվ նա այլևս տեսեք, նույնիսկ Տեր-Պետրոսյանը, որը քիչ թե շատ սրա այդ կապ ունեցել, կոչ անում սրան խանգարվածությամբ։ Այս իմաստով պետք է բոլոր առողջ ուժերը, ում համար Հայաստանի Հանրապետությունը, արդեն Լևոն Տեր-Պետրոսյանն է։ բոլոր առողջ ուժերը, բոլոր այն ուժերում համար, որ Հայաստանի Հանրապետությունը արժեք այլ Հայաստանի ինքնիշխանությունը, պետք է հասկանա, որ Նիկոլ Փաշինյանը տրոյական ձի է Հայաստանի պետականության համար։ Նա տրոյական ձի է Հայաստանի պետականության համար։ Տեսեք, մեր հետևորդներից մեկը գրում է Նարեկ Ասելյանը, գնացեք մարզեր դեմ նարեք այդ ապուշի հոգեկան չգիտեմ ինչի։ Հնարավոր է որ գնաք սկսեք մարզեր։ Ես չեմ բացառում, որ մեր շարժումը նաև մարզերում ակտիվ հանդիպումներ սկսի։ Նորից ինչի շուրջ է այս անգամ լինելու, հա, որտեղ տպավորություն է, որ մարել է շարժումը։ Ինչ որ նոր ազգեր, նոր հրամայականներ, գուցե հենց այս 4 ամսվա ընթացքում առնվազն 3-4 անգամ Նաև այս իմ քայլականներն էին ասում, որ շարժումը մարել է, բայց մենք տեսնենք, որ հարկ եղած դեպքում մի քանի տասնյակ հազար մարդ հավաքվում է։ Ես համոզված եմ, որ հարկ եղած դեպքում իսկ այդ հարկը կա, դրա անհրաժեշտությունը կա, մարդիկ կհավաքվեն ու ավելի վճռական գործողությունների կդնեն։ Սրան պետք է հեռացնել իշխանությունից։ Իհարկե օրինական ճանապարհով։ Մենք շատ ենք գնահատում ասում ինչ օրինական, որովհետև Հայաստանում անօրինականություն չի կարելի։ Մենք չենք գնալու անօրինականության ճանապարհով եւ օրինական ճանապարհով սրան հեռացնելու ենք իշխանությունից։ Ինքը հեռանալու է, ինքը պրծած գործիչ է։ Նոր ինֆորմացիա ուղարկեցին, սա էլ աբսուրդային նոր իրողություն է։ Երևանի թիվ 1 ինտերնետում բունտ է, տարեցները հացադուլ են հայտարարել, աշխատակիցներն ազատման դիմում են գրել։ Ես էլ որպես թար լուր եւ ինֆորմացիա շնորհակալություն, պարոն Շարմազան, շնորհակալություն։ Տարեցներն էլ առողջություն։ Մեզ քիչ անց մենք նորից կլինենք նորից ուղիղ եթերում, մնացեք մեզ հետ։ Շնորհակալություն։